փոփոխություն չեն բերում, ուղղակի դա իրենց գործառույթը չէ, այլ հարցը որ սահմանադրությունները կարող են նախարարներ ստեղծել, որ ավելի էֆեկտիվ քաղաքական կամ տնտեսական համակարգ լինի, գործի, որը կբերի կամ չի բերի այս կամ այն մարդու կենցաղի բարելավմանը կյանքը, այսինքն պետք չի էլի ամեն ինչ խառնել իրար հետ, սահմանադրությունը այդ գործառույթի չէ, սահմանադրությունը հիմնական օրենքն է, որը հիմնական հասարակական հարաբերություններն է կարգավորում տվյալ երկրում, իսկ թե ինչպես կիրագործվի այդ սահմանադրությունը, ինչպես կյանքի կկոչվեն այն դրույթները, որոնք դրանում ամրագրված են, դա քաղաքական ուժերի հասարակության խնդիրն է, այնպես որ ուղիղ պատասխան ձեր հարցին չկա, որ անպայման կբերի բարելավման կամ չի բերի։